հրատապ նոր տեղեկատվություն, մի խումբ հայեր Ամերիկայի Միացյալ Նահանգներում ծեծի են ենթարկել Ադրբեջանում ԱՄՆ-ի դեսպան և դեսպանատան աշխատակիցներին։ Առավել ևս, ինչն է ստիպել մեր հայրենակիցներին գնալ նման քայլի, բացառիկ և ուշագրավման հրամասներ։ Հարգելի բարեկամներ, նախ շատ կարճ և համառոտ նշենք, որ Ամերիկայի Միացյալ Նահանգներում Ադրբեջանի դեսպանը հանդես է եկել սադրիչ հայտարարությամբ և դիմելով հայ ժողովրդին ասել է. Ես ուզում եմ, որպեսզի ամբողջ աշխարհը իմանա, որ հայերը իրականում երբեք չեն տուժել մեր գործողություններից։ Հայկական սփյուռքը ձգտում է ամեն կերպ աշխարհին ապացուցել, որ Ադրբեջանը փորձել է նրանց կոտորել և սպանել։ Հարգելի բարեկամներ, հիշեցնենք, որ մի խումբ հայեր Ամերիկայի Միացյալ Նահանգներում ծեծի են ենթարկել Ադրբեջանում ԱՄՆ-ի դեսպանին և դեսպանատան աշխատակիցներին։ Ուշադրություն, հրատապ տեղեկատվություն ենք ներկայացնում, անպայման դիտեք մինչև վերջ, շատ կարևոր է։ Բացառիկ տեղեկատվություն կա այն մասին, թե ինչպես է Լոս Անջելեսում բնակվող մեր հայրենակիցը իր մեկ ապտակով գետնին տապալել Ադրբեջանի այսօրվա նախագահ Ալիևին։ Դեպքը տեղի է ունեցել գրեթե 5 տարի առաջ Լոս Անջելեսում, ամենաշքեղ հյուրանոցներից մեկում, որտեղ Լոս Անջելես այցելած Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը հանգրվանել էր և նա այդտեղ չէր էլ կարող պատկերացնել, թե ինչ է սպասվում իրեն։ Հենց խնդիրը չի եղել այն, որ ազգամիչյան խնդիր է եղել, կամ որ նա ադրբեջանցի է, ես հայ եմ, պիտի գնամ ու ապտակեմ։ Ոչ, նման բան չի եղել։ Ուղղակի առանց որևէ մեկի ազգամիչյան մտադրության Ալիևը իր սենյակ է կանչել հյուրանոցի մենեջերին, որը փաստորեն եղել է հայ։ Բողոքներ է ունեցել և նրա շապիկի վրա գրված ազգանունը կարդալուն պես մի անգամից սկսել է հայերի մասին վատը խոսել և վիրավորել հայերին։ Հերթական արտակարգ դեպքը և միջադեպն է գրանցվել ադրբեջանցիների և հայերի միջև։ Այս անգամ ևս Ամերիկայի Միացյալ Նահանգներ հայկական Գլենդել քաղաք, որտեղ ադրբեջանցիները փորձում են սադրանքների դիմել և իրենց դուր չի գալիս այն, որ այդքան մեծ հայկական համայնք է հավաքվել Լոս Անջելեսի շուրջ։ Այո, հիմնականում հայերը Լոս Անջելեսի շուրջ են հավաքվում, բայց Ամերիկայի Միացյալ Նահանգների մի շարք այլ նահանգներում ևս կան շատ հայեր։ Լոս Անջելեսից հետո կարելի է թվարկել նաև հայաշատ որպես Նյու Յորքը։ Ադրբեջանցիները փորձել են կոնֆլիկտի մեջ մտնել Գլենդելում հայկական ռեստորանի տիրոջ հետ, սադրիչ պահվածք են դրսևորել ռեստորանի ներսում, որտեղ ամենուր փակցրած է եղել Հայաստանից նկարներ, հայկական եկեղեցի, հայկական մշակույթային նկարներ և, որ ամենակարևորն է, հայկական դրոշը։ Եվ այսպես ուշադրություն, Հայաստանը ունի լուրջ խնդիր, Հայաստանը գտնվում է ռազմական գործողությունների մեջ և եթե Ադրբեջանը կրակոցներ է արձակում մի քանի օրը մեջ, դա չի նշանակում, որ պատերազմը վերջացել է։ Նոյեմբերի 9-ին ստորագրվեց մի բան, որը չպահվեց Ռուսաստանի ու Ադրբեջանի կողմից։ Դրա համար էլ այսօր շարունակաբար մենք մեր սահմանին տեսնում ենք պարբերաբար ռազմական գործողություններ, կրակոցներ և Լեռնային Ղարաբաղում տեղի ունեցած իրավիճակը ադրբեջանցիների հետ կապված։ Դա ապացուցեց մի բան, որ այստեղ կամ իրենք Ռուսաստանի Դաշնության հետ համաձայնեցված գնում են ինչ-որ սադրանքի, կամ ռուսները չեն տիրապետում իրավիճակին ըստ էության։ Սրանք տարբերակներ են, որ քննարկելի են։ Նախ ռուսները ինչպես կարող են չտիրապետել իրավիճակին, և հետո էլ արդյոք Ռուսաստանը կթողներ, որ իր հեղինակության հետ խաղար Ադրբեջանը։ Հարգելի բարեկամներ, հիշեցնենք, որ Հայաստանը գտնվում է ռազմական գործողությունների մեջ և ունի շատ լուրջ խնդիրներ։ Ահա թե ինչու Բաքուն հրաժարվեց եռակողմ պայմանավորվածությունից։ Սյունիքի մարզում Բաքվի հերթական ներխուժումը նպատակ ունի վերահսկողություն սահմանել Կապան Մեղրի ճանապարհի վրա։ Բաքվի ներխուժումները այլ հատվածներում ևս Սևլիջ, Սիսիան, Նախիջևան ճանապարհի ուղղությամբ Գորիս Կապան ուղված են Հայաստանի Հանրապետության հարավի նկատմամբ Բաքվի հավակնություններին։ Բաքուն դրանցից չի հրաժարվելու անկախ խաղաղության պայմանագրից։ Հայտնի է դարձել, որ Բաքուն հրաժարվել է այսպես կոչված հաղորդակցությունների բացման պայմանավորվածություններից, խոսքը մասնավորապես երկաթուղու մասին է։ Իրանի հետ կնքված պայմանագրով Բաքուն լուծել է Նախիջևանի հետ հաղորդակցության հարցերը և Հայաստանի պարագայում պնդում է ցամաքային ճանապարհների բացումը։ Ինչպես հայտնել է ԱԺ արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահը, այսպիսով ևս մեկ անգամ հաստատվում են այն պնդումները, որ Մոսկվային և Բաքվին հաղորդակցությունների բացումը պետք չէ։ Եռակողմ հայտարարությունների իմաստը Հայաստանի լիակատար մեկուսացումը և շրջափակումն է և արտատարածքային միջանցքներով
Հայաստանի հարավի օտարումը ռուսական ՖՍՎ-ի հսկողության տակ։ Նիկոլ Փաշինյանի եւ ԿՊԱ-ականների հայկական խաչմերուկի երազանքը մանկական անմեղ Թոթովան կհիշեցներ, եթե անմեղ սունակության եւ հակահայ ծրագրերի ներգրավելու դրսևորում չլիներ։ Մինչ այժմ Սյունիքի մարզը հայկական է մնում Իրանի եւ Արևմուտքի դիրքորոշման շնորհիվ, սակայն այդպես չի կարող երկար շարունակվել։ Բաքվի գործողությունները զուգակցվում են միջազգային ասպարեզում դերակատարության հայտերով եւ նախաձեռնություններով, ինչը նրա առաջ բացում է իր նպատակներին հասնելու ճանապարհը առանց լուրջ հետևանքների։ Իսկ ինչ է առաջարկում Հայաստանի Հանրապետության իշխանությունը խաչմերուկի և խաղաղ դարաշրջանի ցնդաբանություններից բացի, ինչը ոչ միայն դերակատարություն չէ, այլև հակասում է նոր աշխարակարգի կերտման դրամաբանությանը։ Նյութի աղբյուր, armblog.info.ru։ Պուտինի վերջին մարտը մեծագույն ոչ ռիշեմին։ Ռուսաստանի առաջին դեմքերի հայտարարություններից եւ պետական պրոպագանդայից պարզ է դառնում, որ Ուկրաինայի դեմ պատերազմում Պուտինը կանգ չի առնելու ոչնչի առաջ։ Արևմտյան հետախուզությունների տվյալներով ՌԴ-ն պատրաստում է տեխնոգեն աղետներ, մասնավորապես իր վերահսկողության տակ անցած ուկրաինական ատոմակայաններում պայթեցումների եւ քիմիական զենքի կիրառման միջոցով։ Դա ակնհայտ է նաև Ռուսաստանի Դաշնության պաշտոնյաների և պետական պրոպագանդայի հայտարարություններից։ Եթե նրանք Արևմուտքին և Ուկրաինային մեղադրում են նման մտադրությունների մեջ, նշանակում է ֆոն են փորձում ստեղծել իրենց գործողությունների համար։ Դրա հավանականությունը չափազանց իրական է գնահատվում։ Ուկրաինայում ռուսական ռազմական արշավը ձգձգվում է ուկրաինական բանակի և հանրության դիմադրության, ռուսական բանակի դիվանագիտության քարոշչության տապալման պայմաններում։ ՌԴ-ն արդեն կիրառել է Ուկրաինա մտցված ռազմական ներուժի 95%-ը, նշում են հետախուզությունները և ռազմական փորձագետները։ Չի ստացվել ոչ միայն բլիցկրիգը, այլև տապալվել են մի շարք պլաններ։ Սպառվում է հարձակողական ներուժը, նշում են նրանք։ Դրան գումարվում են դաժան պատժամիջոցները, որոնք Ռուսաստանը ոչ միայն մեկուսացնելու, այլև տնտեսությունը փլուզելու ներուժ ունեն։ Մյուս կողմից Պուտինը նահանջելու տեղ չունի, մի կողմից իր անձնական հիվանդագին բարդույթներն ու հավակնություններն են, մյուս կողմից այդ բարդույթների և հավակնությունների պրոպագանդայով մշակված և դեգրադացված խորքային ժողովուրդը, որը հաղթանակ է պահանջում։ Մոսկվայի վերջին քայլերը մերձավոր արևելքից վարձկանների և ահաբեկիչների ներգրավումը, վագներական և չեչենական պատժիչ խմբերի ամենաթողությունը, Ուկրաինայի քաղաքացիական ենթակառուցվածքների ոչնչացումը, միջուկային և քիմիական զենքի շանտաժը անհամատեղելի են լեգալ պետության հետ, և Ռուսաստանը դուրս են դնում օրենքից։ Մյուս կողմից այդ ամենը վկայում է, որ Մոսկվան ներգրավում է բոլոր հնարավոր ռեզերվները։ Կայսրության վերջին մարտն է լինել չլինելու խնդիր։ Այսպիսին է Պուտինի պատկերացումը տեղի ունեցողի հանգուցալուծման մասին։ Գրառումը կատարված էր Մեր Հայաստանում Facebook-յան էջում։